Եթերում հայ պերսոնան է, ծանոթանանք այսօրվա իմ հյուրի հետ։ Տպավորիչ են նրա հետ զրույցները, մեծ սիրտ ու շատ հարուստ ներաշխար ունի։ Ուժեղ կին է, կայացած իր ընտանիքում եւ թատրոնում, որին նվիրել եւ նվիրում է կյանքի մեծ ժամանակը։ Ընկերասեր է, գնահատել գիտի եւ ամենակարևորը մեր օրերում շնորհակալ մարդ է։ Պատահական չէ, որ իր մասին կարծիքները չափից ավելի դրական էին բոլորի կողմից եւ վստահ եմ, որ դրանք բոլորովին էլ չափազանցություններ չեն։ Հայ պերսոնայում դերասանուհի Սարուհի Խաչատրյանն է։ Սարուհի Խաչատրյանը ծնվել է Երևանում Վանիկ եւ Ջուլիետա Խաչատրյանների ընտանիքում։ 1973-ից 1983 թվականներին սովորել է Երևանի թիվ 50 դպրոցում։ 1983-ից 1986 թվականներին սովորել է Երևանի Աքսել Բակունցի անվան մանկավարժական ուսումնարանի դպրոցական բաժնում տարրական դասարանների դասվար մասնագիտությամբ։ 1986 թվականին ընդունվել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի թատերական ֆակուլտետի դերասանական բաժին դրամատիկ թատրոնի եւ կինոյի դերասան մասնագիտությամբ ՀԽՍՀ ժողովրդական արտիստ Զավեն Տատինցյանի արվեստանոցը։ Ավարտելուց հետո 1990 թվականից Երևանի Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի դերասանուհի է։ 1990 թվականից աշխատում է Երևանի Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում։ Զուգահեռաբար 2001-ից 2002 թվականներին աշխատել է Շանթ հեռուստաընկերությունում, 2005-ից 2011 թվականներին Հայաստանի հանրային հեռուստաընկերությունում որպես դերասանուհի, 2008, 2012, 2013 թվականներին նաև Արմենիա հեռուստաընկերությունում։ Ամուսնացածը ունի 3 երեխա, 2 տղա եւ 1 աղջիկ։ Զարուհի, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդմանը մասնակցելու իմ հրավերը։ Ես եմ շնորհակալ։ Գնանք սկիզբ։ Գնանք։ Ինչպես որոշեցիք, որ գալու եք թատրոնի աշխարհ։ Մի քիչ որ ծավալուն պատասխանեմ հանդիսատեսը ինձ կների։ Ուզում եմ սկսել 1 տարեկանից, ինչու ասեմ։ Հայրս մագնիտոֆոն ուներ եւ ձայնագրում էր իմ ամեն արտաբերած հնչյունը, բառը։ Առաջնեկն էի եւ շատ գորովանքով էին վերաբերվում։ Եվ հետաքրքիրը որն էր, որ ես խոսում եմ ինչ-որ մի լեզվով, որը ոչ մեկին հասկանալի չէր։ Ու հայրս ծիծաղելով այդպես ձայնագրությունը կասում է. «Մեր աղջիկը դերասանուհի է դառնալու, տեսեք ինչքան է խոսում»։ Հետո երբ որ մի քիչ մեծացա, շատ ինձ հետաքրքրում էին հեռուստաներկայացումները։ Փոքր էի, բայց շատ էի ուզում նայել այդ հեռուստաներկայացումները։ Հետո հայրս հաճախ ինձ տանում էր տիկնիկային թատրոն։ Հետո որ մի քիչ մեծացա, շատ ինձ հետաքրքրում էր այլ մասնագիտություններ՝ բժշկի, ինքնաթիռի ուղեկցորդուհու, իրավաբանի, ուսուցչի։ Եվ մի օր էլ ասեցի, հետաքրքիր է, եթե ես դերասանուհի լինեմ, այս բոլոր մասնագիտությունները կունենամ իմ կյանքում։ Բայց երրորդ դասարանից արդեն միակ ցանկությունս դերասանուհի դառնալն էր։ Ճիշտ է, ինչն է հետաքրքիր, այն ժամանակ մի քիչ այլ կերպ էին վերաբերվում դերասաններին եւ նույնիսկ կային մարդիկ, որոնք ինձ ասում էին, «Քեզնից ի՞նչ դերասանուհի, դու շատ նահապետական ընտանիքի աղջիկ ես, եթե դու դերասանուհի դառնաս, ընտանիք չես ունենա»։ Ես այսպես զարմացած նայում էի, բայց ինչու՞։ Ու կարծես ականջիս կողքով էին անցնում այդ խոսքերը եւ ես որոշեցի, որ միևնույն է, ով ինչ ասի, ես դերասանուհի եմ լինելու։ Թեպետ իմ կյանքում մեկ այլ իրադարձություն էլ տեղի ունեցավ, երբ որ դպրոցս ավարտեցի, դասընկերս, որը նույնպես ուզում էր դերասան դառնալ, իր եղբայրը դերասան էր, և հետը պարապել էր։ Մենք միասին գնացինք թատերական ինստիտուտ։ Տղան մտավ և չանցավ, կտրվեց։ Դուրս եկավ, ասաց, որ ինքը չի անցել։ Այն ժամանակ թատերական ինստիտուտում մինչև քննությունները նախնական քննություն կար, և բացի դիմումից գործերը չէին վերցնում, միայն դիմումն էին վերցնում։ Երբ որ ասաց, որ ինքը չի անցել, ես վախից գործերս դրեցի թևիս տակ, ու այնտեղ կանչում են Խաչատրյան Զարուհի, ի՞նչ Խաչատրյան Զարուհի, Զարուհին դուրս եկավ ու շենքից փախավ։ Անցնում էի մանկավարժական ուսումնարանի կողքով և մտածեցի, եթե ես որևէ բուհ գնամ, այլևս չեմ գնա թատերական, բայց դա ինձ համար մեծ ողբերգություն կլիներ։
Եվ ասացի, լավ, մանկավարժական ուսումնարանը կսովորեմ, կավարտեմ, արդեն համարձակություն ձեռք կբերեմ, հետո նոր կգնամ Թատերական ինստիտուտ։ Չեմ զղջում, որ մանկավարժականում եմ սովորել, որովհետև շատ լավ գիտելիքներ տվեցին ուսումնարանում և ձեռք բերեցի հրաշալի ընկերներ։ Թեպետ հասկացա, որ դա իմը չէ։ Երբ որ մենք պրակտիկայի ենք գնում, ես ինձ ասում եմ, ես դերասանուհի եմ, խաղում եմ ուսուցչուհու դեր և մտնում եմ դասարան։ Բայց միևնույն է, այդ մասնագիտությունը ինձ համար չէր։ Այդ Թատերական ինստիտուտում համարձակություն ձեռք բերեցիք կյանքի համար։ Այո, ինչն էր հետաքրքիր, ես մանկավարժականում սովորելու ժամանակ չունեի, որպեսզի պարապեի կամ նույնիսկ չգիտեի Թատերական ինստիտուտում ինչ քննություններ են տալիս։ Ես ներս մտա ու ստացվեց։ Ձեզ հաջողվում էր սկզբնական ժամանակահատվածում, երբ մուտք էիք գործել թատրոն, ամուր կանգնել բեմի վրա և անտեսել կուլիսային խոսակցությունները, կուլիսային խնդիրները, դժվարությունները։ Անի ջան, ես ասեմ, որ շատ երջանիկ մարդ եմ եղել, որ մեծ սիրով են ինձ ընդունել թատրոնի կոլեկտիվը, շատ մեծ սիրով, և կուլիսային ոչ մի խոսակցություն այդպեսին իմ նկատմամբ, իմ վերաբերյալ համարյա թե չի եղել։ Հակառակը շատ ավելի ջերմ, տրամադրող մտնոլորտ են ստեղծել ինձ համար։ Դա այնքան կարևոր էր, որովհետև երբ ես թատրոն եկա, թատրոնում այնպիսի վառ աստղեր էին, ինչպիսին Կարպ Խաչվանքյանն էր, Սվետլանա Գրիգորյանն էր, Մելինե Համամջյանն էր, Ստեփան Արամիչն էր, դուք չեք պատկերացնում ինձ համար դա ինչ մեծ բավականություն էր, որ այդպիսի մեծ կարկառուն դեմքեր ինձ ընդունել են գրկաբաց սիրով։ Եվ դեռ հենց առաջին բեմելից ես զգացել եմ ինձ որպես իմ տեղն էստեղ է։ Այ գիտեք, մի քանի օր է մենք շփվում ենք և այդ մի քանի օրերի ընթացքում ես մի բան նկատեցի և արձանագրեցի, որ դուք որևէ դերասանի կամ դերասանուհու մասին բացասական որևէ արտահայտություն չարեցիք և բոլորին հավասարապես գովեստի խոսքերի եք արժանացնում։ Եվ այն կարծում եմ, որ ձեզ շատ լավ են ընդունել և դուք ամեն ինչի մասին խոսում եք դրական, դա առաջին հերթին ձեր դրական լինելու հետևանքն է նաև։ Շնորհակալ եմ այդպիսի գնահատանքի համար, իսկապես ես միայն դրական բարի լիցքեր եմ ստացել և ինչպես կարելի է դա չփոխանցել մյուսներին։ Չէ՞ որ դու կրթվում ես նաև մեծերին նայելով, չէ՞, և երբ որ արդեն ժամանակ է անցնում, ինքդ ես դառնում մեծ, նոր եկող դերասանին այնքան պետք է թևեր տալ, ոնց կարելի է թևերը կտրել։ Դա շատ կարևոր բան է, որովհետև դերասանը… Մի զարմացեք, որովհետև նաև այդպիսի մեծերել են լինում, ովքեր երիտասարդների թևերը կտրում են, այն էլ ինչպես։ Գուց է, բայց ես ասում եմ, երջանիկ մարդ եմ եղել և ես ուզում եմ, որ ինձ հետ շփվող յուրաքանչյուր երիտասարդ ունենա այդ թևերը։ Դա կարևոր է դերասանի համար, դերասանը այնքան փխրուն էակ է, մի թեթև, մի չնչին բանից կարող է կուչ գալ, թևերը փակվել, ինչի համար։ Տարբեր է մյուսներից, տարբեր է մեզանից, բոլորիցս, անհատականություն է, շատ մեծ պատասխանատվությամբ է վերաբերվում իր բոլոր դերերին և հատկապես ուզում եմ նշել, որ քանի որ նաև իր բնավորության մեջ է միշտ հասնել բոլորին, միշտ օգնել, նույնիսկ բեմում, երբ որ թվում է, թե պիտի զբաղվես քո կերպարով, քեզանով, քո տեքստով, նա նույնիսկ այդ ժամանակ կարողանում է ոչ միայն իրենով զբաղվել, այլ նաև կողքի ընկերներով և միշտ բոլորի տեքստերը, որպես կանոն անգիր գիտի և եթե որևէ մեկս հանկարծ մի պաշփոթվում ենք, Զարուհին, Զարան միանգամից օգնության է հասնում։ Ինձ համար Զարան յուրատեսակ, յուրահատուկ դերասանուհի է, որովհետև դերասաններին բնորոշ հատկություն չունի, էգոիստ դերասանուհի չէ։ Միշտ մտածում է իր զուգընկերների մասին, միշտ անգամ բեմում և կյանքում միշտ մտածում է դիմացինի մասին, այնպես անի, որ դիմացինը իրեն բեմում լավ զգա, կարևոր զգա, ոչ թե ինքը։
անգամ երևի պահալինում ինքը իրեն էլ կարող է մոռանալ։ Ինձ համար շատ կարևոր հատկություն է դա։ Ես իրեն շատ եմ սիրում այդ հատկության համար, շատ եմ գնահատում, շատ թանկ մարդ է ինձ համար Զարուհին։ Ես որ ընդունվել եմ Պարոնյան թատրոն, առաջին մարդում հետ շփում եմ ունեցել եւ մտերմություն եմ ունեցել, հենց Զարան է եղել։ Ասում եմ Զարա, որովհետեւ այդպես եմ նրան դիմել եւ դիմում որպես մտերիմ։ Նա շատ առաջին հերթին շատ մարդկային է, բարիս ամենալայն ու խորը իմաստով շատ մարդկային է։ Եվ անգամ մեր գործում դա շատ մեծ գործոն է մարդկային լինելը, որովհետև բեմական կյանքում շատ դեպքեր, անսովոր դեպքեր կարող են լինել եւ այդտեղ արդեն եւ ոչ միայն պրոֆեսիոնալիզմն է մարդու դրսեւորումը լինում, այլ նաեւ մարդկային հատկանիշները։ Նա հրաշալի մարդկային հատկանիշները ոշտված մարդ է, գործընկեր, խաղընկեր, առիթ եմ ունեցել բազմիցս բեմում լինելով նրա հետ եւ խաղալն է նրա հետ հաճելի եւ տեսնելը շատ պրոֆեսիոնալ է։ Զարուհին, որովհետեւ երբեք չի կրկնվում, եթե ինձ ասեն Զարու դերերից որևիցե մեկ առանձնացրու, ես կդժվարանամ, որովհետեւ չի կրկնվում։ Օրգանիկը շատ հետաքրքիր է որպես պարտնյոր բեմի վրա։ Զարուհի հետ աշխատելն ուղղակի հաճույք է։ Ուղղակի հաճույք է։ Որպես դերասանուհի այն ներքին էսթետիկան, որ Զարուհին ունի, թերևս ես քչերին կարասնացնեի։ Անաղարտ խոսքի, ճշմարիտ խոսքի դերասանուհի է Զարուհին։ Ինչ շատ է դուր գալիս եւ ես շատ ուրախ եմ, որ շուտով մենք երկուսով նոր ներկայացման մեջ շուտով կունենանք պրեմիերա, որ ես իր խաղանկերն եմ լինելու։ Անկերոջից բացի նաև շատ մտածող դերասանուհի է, շատ օգնող։ Քեզ հետ կարող է վելուծել կերպարը, քեզ հետ մտածել, քեզ հետ տարապել անգամ, չգիտեմ, հասկանում է ինչ է նշանակում կոլեկտիվ արվեստը, հասկանում է ինչ է նշանակում լինել բեմում ընկերների հետ, չխանգարել զուգընկերոջը, երբ զուգընկերը տեքստ է ասում որևիցե մի, լսել, կարևորը, կարծում եմ դերասանի համար շատ կարևոր է լսելու ունակությունը, եւ Զարան հենց այդպեսին կարողանում է լսել։ Ո՞վ է ձեր կյանքում եղել այսպես, ասենք, շարժիչ ուժը, որը ձեզ անընդհատ ուժ է տվել, Գովեստի խոսքերի է արժանացրել։ Մայրս, քանի որ հորս շատ շուտ եմ կորցրել, մայրս, շատ ուժեղ կին է եղել, որով եւ կա Փարք Տիրոջը, որովհետեւ երեք երեխա մենակ մեծացնել 26 տարեկանից, ինձ համար ինքը դպրոց է եղել, ճանապարհ է եղել ու միշտ իմ թիկունքին կանգնած, եւ այն որ հայրս ասում էր աղջիկս դերասանուհի դառնալու, մայրս ամեն ինչ անում էր, եւ ես արտասանել չգիտեի, բայց մայրս ինձ սովորեցնում էր։ Հա, եւ մի բան եմ ասեմ։ Առաջին հանդիսատեսը հայրս է եղել, երբ որ ես դեռ դպրոց չէի գնում, բայց ինչ կլինի ասագրիչ այդ բանաստեղծությունը սովորել էի, եւ մայրս ասեց, գիտես, աղջիկը արտասանում է, ինձ կանգնացրեց աթոռի վրա հայրս, դա առաջինին բեմն էր, եւ ես այդ ինչ կլինի ասագրիչ արտասանեցի, հայրս գրկեց, ասեց, ես չեմ սխալվել, աղջիկս դերասանուհի է դառնալու։ Մայրս միանշանակ ինձ համար մեծ թիկունք, մեծ ուժ, բայց ասեմ նաև շարունակել է ամուսինս, որովհետև մենք թատրոնում ենք ծանոթացել եւ ինքը ամեն ինչ արել է, որ ես եւ ունենամ լավ ընտանիք եւ շարունակեմ թատրոնում ամուր կանգնել։ Հաջորդ հարցս այդ ճակատագրական որոշման մասին է։ Հանդիպեցիք թատրոնում, թատրոնը ձեզ համար ճակատագրական եղավ նաև անձնական կյանքի բոլոր հարցերում։ Կխնդրեմ պատմեք ձեր առաջին հանդիպումը, ձեր եւ ձեր ամուսնու առաջին հանդիպումը։ Լավ, Անի ջան, բայց մի քիչ ավելի հեռվից գամ, ինչպես ընտրեցի Պարոնյան թատրոնը։ Քանի որ ես սովորում էի Զավեն Տատիցյանի արվեստանոցում, Զավեն Տատիցյանը հրավիրեց երկրորդ ռեժիսոր Արմեն Էլբակյանին, որը այդ ժամանակ նաև այս թատրոնի գեղարվեստական ղեկավարն էր, մեր թատրոնի։ Եվ Արմեն Էլբակյանը որոշեց իմ ճակատագիրը առանց ինձ հարցնելու, որի համար իսկապես շնորհակալ եմ,
շատերը մտածում էին, որ ես ավելի դրամատիկ դերասանուհի եմ եւ կգնամ դրամատիկ թատրոն կամ Սունդուկյան թատրոն եւ այդ առաջարկները եղել են։ Բայց Արմեն Էլբակյանը որոշել է, որ ասել է, ոչ, նա իմ թատրոնում է արդեն աշխատում, թեև չէի աշխատում, եւ ես եկա այս թատրոն։ Ուրեմն դա կարծում եմ պիտի այդպես լիներ, որովհետեւ հետո ես հանդիպեցի այստեղ ամուսնուս, որը այն ժամանակ նվագախմբի երաժիշտներից էր։ Այդպես հանդիպեցինք, ինչներ հետաքրքիր։ Բեմադրվում էր նոր տարվա ներկայացում եւ այն ժամանակ ընդունված կարգեր, որ պիտի մենք կենթանի երգեինք եւ կենթանի երաժշտություն պիտի լիներ բեմի վրա, փոքր կազմ էր, ավելի բիթ սաստավ, այդպես ասեմ, որտեղ որ կար նաեւ ամուսինս, որին չէի ճանաչում։ Երիտասարդը շատ հետաքրքիր երիտասարդ էր, ներս էր մտնում, գլխով բարևում էր, նստում էր, նվագում էր, հետո գլխով ցտեսություն էր ասում, գնում էր։ Բոլորս որոշեցինք, որ շատ լավ լսում է, բայց չի խոսում։ Այդպես մի շաբաթ մենք եկանք այդ կարծիքին, որ իսկապես երիտասարդը լավ լսում է, որովհետև եթե չլսի, ոչ կնվագի, չէ՞, բայց չի խոսում։ Մի շաբաթ հետո ընկերոջը ասեց, Արամ, մի հատ կմիացնես գործիքս։ Վայ, խոսում է։ Ու հետո երկար ընկերություն էինք անում, բայց զուտ թատրոնի ընկերություն։ Ես նույնիսկ չէի մտածում, որ ինքս սիրահարված է։ Հետաքրքիր բացահայտում պիտի անեմ։ Ընկերը ինձ ասեց, որ սիրահարված է, եւ ես մտածեցի, ասացի, Տիգրան, դու ինձ սիրահարված ես։ Եթե ուզում ես ինձ հետ ամուսնանալ, արի ամուսնանանք։ Փաստորեն թատերական ինստիտուտը իսկապես ձեզ համարձակություն տվել է։ Այդպես ասեց, այո, դե ասեցի, եթե մենք միասին կաշխատենք թատրոնում, ես ամուսնանում եմ քեզ հետ։ Խոսքով Փարք Տիրոջը, որ ես այդ քայլը արեցի, որովհետև ես գտա իմ կյանքի իսկական կեսին։ Գուցե դուք էլ համակրանք ունեիք ձեր ապագա ամուսնու նկատմամբ։ Գիտեք, առանց դրա հնարավոր էր այդքան համարձակ ամուսնության առաջարկանը։ Ինքը շատ հետաքրքիր էր, ինքը շատ արտահայտիչ էր, ինքը նվագում էր, դա շատ ռոմանտիկ էր։ Սկզբնական շրջանում, այո, գուցե հրապուրանք էր, բայց հետո արդեն դա խոր զգացմունքներ էին։ Եթերից սիրո խոստովանությունն էլի ամուսնուս։ Ճիշտն ասած, այս տարի լրացավ մեր ամուսնության 30-ամյակը եւ ես ուզում եմ ամուսնուս եթերից սիրո խոստովանություն անել։ Շատ հետաքրքիր է։ Սիրով լսում ենք։ Ասեմ, որ ինքը հրաշալի մարդ է, հրաշալի հայր է։ Եվ ես իր կողքին ինձ ամուր եմ զգում, հենարան ունեմ։ Հենարան, որը որ ինձ առաջ է տանում։ Եթե կյանքում լինում են դժվարություններ, ինքը ամեն կերպ հարթում է դժվարությունները։ Դա երջանիկ կնոջ ճակատագիր է։ Ընտանիքի կայացման հիմքում գերագնահատում եք կնոջ, թե տղամարդու դերը։ Գիտեք, դրանք հավասար նժարների վրա են դրվում։ Երբեմն լինում են տատանումներ, բայց միևնույն է, գալիս հավասարվում են նժարները, եթե չհավասարվեն, այդտեղ արդեն դիսկոմֆորտ կլինի, հակասություններ կլինեն, որովհետև եթե մի օր ես եմ ներում, մյուս օրը ինքն է ներում, կյանքը ամեն ինչ պատահում է, միմյանց հարգելով, միմյանց թերությունները տեսնելով, բայց սիրելով այդ թերությունները, կյանքը շարունակվում է։ Ես չեմ առանձնացնում։ Ես միշտ զարմանում եմ, հիանում եմ, որ այդքան բալիկներ ունենալով, զբաղված լինելով, կարողանում է հասցնել եւ թատրոնում լինել առաջինը, թատրոնում լինել միշտ պատրաստական, օգնել եւ մտածել նրա մասին, որ մենք բոլորս կարող այդ պահին սոված լինենք, մեզ համար ուտելիք կպատրաստի, միշտ կբերի ամեն ներկայացումներին։ Ես իրեն տեսնում եմ մոր կերպարում, մայր, հոգատար, ուշադիր, գեղեցիկ, հրաշք մարդ։ Ինձ համար Զարան
հավերժական շարժիչ է, եթե ուզում են բնութագրել, ես պիտի ասեմ, որ Զարան, ու Տեր Աստված միշտ այդպիսին լինի, որովհետև լինելով զբաղված դերասանուհի, լինելով բազմազբաղ կին, երեք երեխաների մայր, ամուսին, սկեսուր, հարազատներ, մայր, ընկերներ, բարեկամներ, կողքից, նա կարողանում է հասնել բոլորին և բոլորին ձեռք մեկնել։ Ինձ համար, չգիտեմ, ես երբեմն նույնիսկ զարմանում եմ, երբեմն ասում եմ, դու ոնց ես հասցնում այդքան բան, ոնց ես հասցնում, բայց եթե ես պիտի բնութագրեմ Զարային, ուրեմն պիտի ասեմ, որ միշտ բոլորին հասնում է, միշտ ամենուրեք կա, որտեղ որ պետք է օգնել, որտեղ պետք է օգնություն, ես ամեն դեպքում Զարային եմ տեսնում, և նույնիսկ այդքանից հետո, որ պիտի օգնել ու հասնել, նա նույնիսկ կարողանում է կազմակերպել։ Եթե ստացվեր այնպես, որ խնդիպես սիրահարվեիք մի մարդու, որը ձեզ ընտրության առաջ կկանգնեցներ, ընտրել կամ ընտանիքը, կամ կարիերան, ինչպես կվարվեիք այդ դեպքում։ Այ, հիմա չեմ կարող պատասխանել այդ հարցին, որովհետև ինձ համար շատ դժվար է։ Գիտեք, դա մի ամբողջություն է։ Այ, ես ասում էի, չէ, որ ինձ դեռ են դպրոցական տարիներին ասում էին, ինչ դերասանուհի դու, ընտանիք չես ունենա, ես չես ունենա, բայց ես եկա թատրոն և տեսա հրաշալի ընտանիքներ կան թատրոնում, հրաշալի ընտանիքներ, և մեկը մյուսին չի խանգարում, դա աշխատանք է, և երբեք աշխատանքը չես բերում ընտանիք, և ընտանիքը չես բերում աշխատանք, ընտանիքում ինչ խնդիրներ, ինչ պրոբլեմներ կան, դա մնում է ընտանիքում, իսկ թատրոնում, եթե խնդիրներ կան, դա էլ մնում է թատրոնում։ Ուղղակի դու կարողանում ես և նրան ժամանակ տրամադրել, և նրան ժամանակ տրամադրել, և դա շատ ճիշտ է։ Ինչ տարբերություն մյուս մասնագիտությունները, ես չեմ գտնում տարբերություն, բժշկի մասնագիտությունը, ուսուցչի մասնագիտությունը, իրավաբանի մասնագիտությունը, բոլորն էլ ունեն ընտանիք և ունեն աշխատանք։ Ես կարծում եմ, որ գիտակից մարդը երբեք չի դնի ընտրության առաջ, որովհետև դա արդեն կբերի, չես կարող արդեն զույգ կազմել այդպիսի մարդուն, և կարծում եմ, սխալ են մարդիկ, ովքեր ընտրության առաջ են դնում, քեզ դնում են երկընտրակի մեջ, որ դու կիսատ մարդ ես դառնում, իսկ կիսատությունը դա ամբողջություն չէ, և ամբողջ կյանքում արդեն տանում է դեպի դժբախտության։ Ձեր երեխաները գնացել են ձեր ճանապարհով։ Ոչ, ասեմ, երեխաներս ունեն երաժշտական կրթություն, շատ լավ նվագում էին, միևնույն ժամանակ ունեին դերասանական հակումներ, քանի որ իրենք սովորում էին Շիրակացու ճեմարանում, իսկ այնտեղ կար թատերական կրթություն, թատերական խմբակ, հաճախ են մասնակցել ներկայացումներին, ես տեսնում էի, որ իրենք ունեն դերասանական հակումներ, բայց ինձ համար շատ կարևոր է ընտանիքի տղամարդու դերը։ Ես ճիշտ է ասացի, որ դա պիտի լինի հավասար նժարի, բայց եթե տղամարդը չունենա ամուր ողնաշար ընտանիքում, դա շատ բարդ կլինի հետագա իրենց կյանքի համար, որովհետև գաղտնիք չէ, որ մեր մասնագիտությունը քիչ վարձատրվող մասնագիտություն է, իսկ եթե տղամարդը քիչ է վաստակում, ինքը ամուր ողնաշար չի ունենում ընտանիքում։ Դրա համար էլ իմ դաստիարակության մեթոդներ այնպիսին էին, որ իրենք հասկանային, որ կյանքում պետք է ընտրեն այնպիսի մասնագիտություն, որը որ կարող է իրենց ապահովել ընտանիքում իրենց դերը, կարևոր դերը, ամուր ողնաշար ունեցող տղամարդու դերը։ Աղջիկս հրաշալի երգում է, հրաշալի պարում է, հրաշալի նվագում է, մինչև հիմա էլ պարում է, ինքը, այսինքը ոչ մեկը չի զրկված արվեստին, առնչվող այդպիսի ինչ-որ պահերից, բայց միևնույն ժամանակ իրենց հիմնական մասնագիտությունը չէ դա։ Որևէ դժվարության հանդիպում եք, կարողանում եք արագ ոտքի կանգնել, թե այնուամենայնիվ արագի աստափվում եք կամ կարող եք ձեր կայացրած որոշումից ետ կանգնել։ Գիտեք, կյանքում ամեն ինչ էլ պատահում է։ Եթե հիասթափվես, կոտրվես, առաջ չես գնա,
Այդ հիասթափությունները երբեմն օգնում են, որ դու ավելի կատարելագործվես։ Ես միշտ իմ առաջ բարդ խնդիրներ եմ դրել և միշտ ձգտել եմ այդ խնդիրները լուծել։ Դժվար է, պիտի լինել հիասթափություններ, որպեսզի վերել կապրես։ Ես այդպես եմ կարծում։ Եվ մեծ հաճույք, գերագույն հաճույք ես ստանում, երբ որ դու այդ խնդիրը լուծել ես ու ինքդ էլ չսպասելով մի լավ արդյունքի ես հասել։ Մարդկանց կարծիքները ձեզ համար կարևոր են։ Երբեմն այո, երբեմն ոչ։ Ես այն տեսակի մարդ եմ, որ լսում եմ կարծիքները և առողջ հատիկները վերցնում եմ, որովհետև ինչքան էլ դու քեզ տեսնես, միևնույն է կողքից չես տեսնում։ Եվ կողքի մարդը, եթե հայտնում է կարծիք, ուրեմն ցավում է քեզ համար, որ հայտնում է։ Եթե դու ինչ-որ տեղ, մանավանդ դերասանի համար կողքի աչքը շատ կարևոր է։ Իհարկե պետք է լսել կարծիքները, որոնք որ առողջ են, որոնք որ իսկապես ինձ օգնում են, և ընդունել ու փորձել այդ տեսակից էլ նայել քեզ։ Կարևոր են, բայց առողջ կարծիքները։ Գիտեմ, որ Զարուհի Խաչատրյանը մի սեր ունի, որը իրեն շատ գեղեցկացնում է, ավելի գեղեցիկ է դարձնում։ Դա այն սերն է, որը կոչվում է սեր առաստված։ Աստծո հետ ավելի հաճախ զրուցում եք, ինչ-որ բան եք խնդրում, թե ներողություն եք խնդրում։ Գիտեք, դուք շատ ճիշտ ասացիք, Աստված սեր է և առանց այդ սիրո դժվար է ապրել։ Եվ խնդրում եմ, և շնորհակալ եմ, և ներողություն եմ խնդրում, որովհետև մարդ ինչքան ապրում է, կամա թե ակամա մեղքեր է գործում։ Եվ այդ մեղքերի բեռը շալակել ու ապրել, դա շատ, շատ ծանր է։ Այսպիսի մի պատմություն կա, չէ, մեկը գալիս է մի իմաստունի մոտ և ասում է, որ այսքան մեղքեր եմ գործել ու ինձ համար շատ դժվար է ապրել, ինչ անեմ։ Սա կարտոֆիլի պարկ է տալիս ու ասում է պահիր։ Երկար ժամանակ այդ մարդ հետ կարտոֆիլի պարկը հետը ման է տալիս, հետո գալիս ասում է, ախր էլ չեմ դիմանում, ինչ անեմ։ Ասում է, ինչ է եղել, ասում է, դե հոտել է, ես հոտից ես զզվում եմ։ Ասում է, այդպես էլ մեղքերն է, եթե պահես, մեջդ հոտելու ես, գնա և խոստովանիր տիրոջը մեղքերդ, ու դու թեթև կապրես։ Եվ խոստովանում եմ, և ներողություն եմ խնդրում, և շնորհակալ եմ։ Մարդ իր կյանքում պիտի ապաշխարելով ապրի։ Եվ գիտեք, եթե ես այստեղս ինչ-որ լավ բան կա ու տալիս եմ ձեզ, ես դրանից այնքան երջանիկ եմ։ Ես ավելի ուրախանում եմ, երբ որ դիմացինին կարողանում եմ ինչ-որ լավ բան անել։ Դա գերագույն երջանկություն է և աստվածային պարգև։ Դուք կարող եք բարի կգործել բոլորի նկատմամբ։ Դժվար արձտվեցիք, երևի։ Գիտեք, ես ինքնագովեստ չլինի, ես փողոցում շատ եմ մարդկանց հանդիպում և եթե հնարավոր է օգնել, փորձում եմ օգնել։ Անտարբերությունը դա սոսկալի բան է, ուրեմն այդ մարդը իմ օգնության կարիքն ունի և պետք չի, որ ինքը ասի, չէ որ կողքով անցնում ես և տեսնում ես։ Անտարբերությունն է, որ այսօր մեզ հասցրել է շատ վատ իրավիճակների։ Ես ատում եմ անտարբերությունը։ Եթե ասեմ Հայ Մայր Թերեզյան է, իսկապես այդպես է, որովհետև կամեցող է անսահման։ Եթե նա ունի լավ միտք, լավ ցանկություն, դրանից պետք է օգտվեն, չասեմ բոլորը, բայց շատերը, նա ուզում է ընդգրկել բոլորին, որպեսի միայնակ այդ բերկրանքը ինքը չվայելի, այսինքն լավը կիսող է, իսկ դա խոսում է մարդու, ինձ թվում է բարձր արժեքներ գրող մարդու մասին։ Շշմելու լավ մարդը մեր Զարուհին, շշմելու։ Զարուհին, ես գիտեմ ուսանողական տարիներից, վերջի տարիներին ավելի շատ ենք շփվում, քանի որ նույն թատրոնում ենք աշխատում, հոգևոր խորություն ունեցող, աստվածավախ, աստվածահաճոյ մարդ, բարյացակամ շատ։ Մեր Զարուհին հետաքրքիր է, գիտեք ինչով, եթե անգամ նույնիսկ մի բանում
բացարձակ համոզված եմ միևնույն է խոսքը ասելուց առաջ նորից պաուզա է պահում եւս մի անգամ ճշտելու։ Ճշմարտ ախոսը շատ սկզբունքային փողպատե ամրությամբ։ Եվ մի շատ կարևոր բան կա, թողիցնես չնեղանան կանայք, քչերի մոտ կարելի է դա հանդիպել։ Մեր զարուհին ճիշտ ժամանակին լռել կարողացող կինը։ Եթե ինձ ասեն ընդհանրացրու, բնութագրիր որպես կին, որպես մարդ, թերևս կասեմ Հրանտ Մաթևոսյանական հայուհի է մեր զարուհին։ Նա բազմաձեռ է, չգիտեմ այդ կտավումներ, որ տենց մի հատ նկար եկավ աչքիս, որ նկարում է, կարդում է, նա այդ բազմաձեռն է, բազմահնարն է, անսահման է, անսահման է նրա նվիրումը ընտանիքին, ընկերներին, այսինքն նրանք չեն բաժանվում, մի շղթայի մեջ ոնց որ լինի, այսինքն այդ նվիրումը ընտանիքից ընկերներ, ընկերներից հարազատներ, քանի որ ես նաև տեղյակ եմ նրա ընտանեկան կամ ընկերական մնացած շրջապատի մասին, ես տեսնում եմ նաև նրա նվիրումն ու անհանգստությունը, սերը, կարեկցանքը, համահավասար։ Մենք զարուհու շնորհիվ Հայաստանի բազում, գեղատեսիլ վայրերում, խոնարհված վանքերում աղոթք ենք արել, մոմ ենք վառել, և ես իսկապես շատ շնորհակալ եմ, երբ որ ինձ ասում է, հա, ինչ ես մտածում, գնանք ինչ-որտեղ, ասում եմ, ես մտածում եմ, որ եթե զարուհին կազմակերպի կամ զարան կազմակերպի, ուրեմն ես ներկա եմ, միայն դու կազմակերպիր ինձ, ոչինչ միասը։ Մի բան եմ ուզում շեշտեմ, չգիտեմ, պահն է, թե պահը չէ, բայց կարծում եմ պահն է շատ կարևոր, որովհետև ես մի պահ թատրոնից դուրս էի գալիս, և զարան, երբեք դա չեմ մոռանա, զարան մտավ տնօրենի մոտ, և որպես լավ ընկեր, որպես, չգիտեմ, ինձ համար երևի երկրորդ մայր, ասեց, եթե Հասմիկը թատրոնից դուրս եկավ, ուրեմն ես էլ եմ թատրոնից դուրս գալիս, ես երբեք այդ քայլը չեմ մոռանա, և ես շատ շնորհակալ եմ նրան, շատ գնահատում եմ նրան և սիրում։ Եղբայրաբար սիրում եմ և շատ եմ հարգում մեր զարուհուն, շատ։ Ես առիթը բաց չեմ թողում դա ասել, որովհետև մարդիկ սովորաբար վախենում են ասել, որ սիրում են, որ հարգում են, հետո ուշալինում, ես առիթից կօգտվեմ, դա կասեմ։ Ձեր կյանքը հիմա այնպիսին է, ինչպիսին դուք ցանկացել եք, որ լինի, թե այնուամենայնիվ ապրում եք այլ իրականության մեջ։ Գիտեք, երբ որ փոքր ես, ուրիշ բան ես պատկերացնում, վարդագույն ես պատկերացնում կյանքը, բայց տարիների ընթացքում լինում է այն, ինչ որ լինում է։ Ես չեմ ափսոսում իմ ապրած կյանքի համար, ինքը շատ հետաքրքիր, շատ գույներով լեցուն, հարուստ, ճիշտ է, կյանքում և կորուստներ, և ձեռքբերումներ, բայց դրանով մեր հոգին հարստանում է, իսկապես հարստանում է, դրանք իմ հարստություններն են և ինձանից ոչ ոք չի կարող դա խլել։ Այդ իմ տարիները, իմ հարստությունը, երգի բարերը դարան, բայց դա իսկապես այդպիսին է։ Ես չեմ ափսոսում իմ ապրած կյանքի համար, եթե Տերը հնարավորություն տար նորից ապրել, կուզեի նույն կյանքով ապրել։ Ինձ համար արդեն պարզ է, որ Զարուհի Խաչատրյանը ուժեղ մարդ է, բայց ինքներդ ձեզ ինչպես կբնութագրեք։ Դժվար է ինքնաբնութագրումը։ Իսկ ես ձեզ չեմ ասում միայն դրական խոսքերով ձեզ բնութագրել։ Չէ, մարդը ես քիչ առաջ ասացի, ինչքան ապրում է, այնքան մեղքեր է գործում, կապչունի կամա թե ակամա, իհարկե պահիտակ կարող է և բարկություն ունենալ, և կարող է, բայց համենայն դեպս փորձում եմ ուժեղ լինել, որովհետև մեր կյանքում թույլ լինելը բարդ բան է, կորչելու հնարավորությունը շատ է, պետք է ուժեղ լինել, բայց չկորցնել մարդու կերպարը, մարդ կերպարը չկորցնել, այսինքն ուժեղ լինել ոչ թե չար ուժեղ լինել, այլ մարդ ուժեղ լինել,
մնալ մեծատարով մարդ։ Ես իհարկե իմ մասին չեմ ասի, ես մեծատարով մարդ եմ, ես մարդ եմ, որը ունի լիքը թերություններ։ Հա, ես կարող եմ շուտ բռնկվել, բայց միևնույն ժամանակ նաև շուտ ինձ հավաքել, կարող եմ բարկանալ։ Ինչպես է զայրույթը արտահայտում։ Հա, զայրույթը։ Գրելով։ Երբ որ զայրանում եմ, սկսում եմ ինչ-որ բան գրել։ Ո՞վ է կարդում այն։ Հա, ոչ մեկ, ինքս։ Հետաքրքիր մոտեցում է։ Մոտեցում է։ Բայց դա օգնում է։ Ահա, հետո մոռանում եմ, որ ես զայրացա։ Հետո մտքեր են ծնվում, ավելի հետաքրքիր, ավելի հետաքրքիր։ Ես այդպես պայքարում եմ զայրույթի դեմ։ Կամ սկսում եմ գործ անել, այնքան արագ-արագ գործ է բանում։ Դա բոլոր հայ կանանց բնութագրող հատկանիշը։ Հա, երբ որ զայրանում եմ, կարող եմ ամբողջ տունեմ երկու ժամում այնպես մաքրել, որ էլ չասաց։ Այնուամենայնիվ, ուզում եմ վերադառնանք ձեր բնավորության գծերին։ Եթե փորձենք առանց անհամեստություն անելու առանձնացնենք ձեր բնավորության լավագույն հատկանիշը, ապա որ այն կլինի։ Լավագույն, չգիտեմ, երևի ներողամտությունը։ Դա լավագույն հատկանիշ է։ Իհարկե, եթե ես չներեմ դիմացինին, տերն էլ ինձ չի ների։ Այդքան հեշտ է ներելը։ Իհարկե ոչ, դրա վրա նաև պետք է աշխատել, դրա համար նաև պետք է աղոթել, որ տերը տա այդ հնարավորությունը, որ դու կարողանաս դիմացինին ներել, եթե շատ մեծ մեղք է գործել, բայց նաև նույնը կարող եմ ասել, այսպես, այդ ամեն ինչ հետնեղվածությունը ներսից եթե պահում ես, ինքդ ես ներսից հոտում, ինչի պահես։ Բոլորին հնարավոր աներ են։ Միայն պարագաներ կան, որոնք անընդունելի են։ Ես չեմ կարող ներել հայրենիքի դավաճանությունը, ես չեմ կարող ներել իսկապես դեպի Աստված դավաճանությունը, չեմ կարող ներել։ Այդ Աստծո գործերն են, Աստված թող որոշի։ Մնացած դեպքերում այո, պետք է ներել։ Ամեն դեպքում պետք է ներել։ Եթե նույնիսկ դիմացինը ներողություն չի խնդրում։ Դու ների, անցի գնա։ Դա դիմացինի համար չենք մենք անում, մենք մեզ համար ենք անում։ Դիմացինին դրան ոչինչ, դու ես թեթև ապրում։ Այդ նույն պարագանը, երբ որ մեղքերն ես հավաքում, հիմա էլ այդ երբ որ չես ներում, դու էլի մեղք ես գործում, էլի ինչ որ վատ էներգիա ես հավաքում ներսումդ եւ դու ես դրանից նեղվում։ Դիմացինին ի՞նչ։ Իսկ եթե ներում ես, անցնում գնում ես եւ դու չես նեղվում դրանից, թեթև ես ապրում։ Դուք պատկերացրեք ինչքան խղճի տանջանք է այսպես այդ վիճակում ապրելը։ Չէ, այդ սարսափելի բան է։ Ով կարող է դառնալ ձեր ընկերը։ Շատերը։ Կան որոշակի չափանիշներ, որոնք մարդը պետք է ունենա ձեր ընկերը դառնալու համար։ Գիտեք, յուրաքանչյուր մարդու մեջ պետք է լավը տեսնել։ Եթե դուք լավն եք տեսնում, առաջ եք բերում այդ մարդու մոտ այդ լավ հատկությունները, ապա փորձեք երեխայի մեջ այդ լավ հատկությունները առաջ բերել։ Այդ երեխան սկսում է ոգևորվել ու իսկապես անել այն, ինչ դուք ասում եք, չէ՞։ Դա երեխաները, բայց ոչ մեծերը։ Նույն դերասանը, քանի որ ես ավելի շատ շրջապատված եմ դերասաններով, մինչև կյանքի վերջ երեխա է մնում։ Մինչև կյանքի վերջ, հավատացեք։ Երբ որ դուք իրեն ասում եք, որ դու այ այսպեսին ես, այ այսքան, այսքան լավ է, այսքան, անկախ իրենից այդ մարդը բացվում է եւ սկսում է քեզ այդ մտերմությունը անել։ Շատ լավատեսեք, չափազանց լավատեսեք։ Լավատեսությամբ է կյանքը առաջ գնում եւ լավերով է կյանքը առաջ գնում։ Հավատացեք։
Ես օրինակ այն մարդկանցից չեմ, որ ասում են մեր շրջապատում շատ է կեղտը, շատ է վատը, իսկ լավին ինչի չենք տեսնում։ Եկեք լավին էլ տեսնենք։ Եթե որ լավին տեսնում ես, սիրտդ էլ է բացվում։ Դու էլ ես ուզում այդպեսին լինել։ Ձգտումը, այ ես շատ կուզենայի, որ մեր եթերներից այդպիսի հերոսներ շատ լինեն։ Դրականը, լավը, որ մեր մանուկ սերունդը տեսնի և ձգտի դրան։ Դա շատ կարևոր է։ Եթերը իսկապես շատ է կրթում, ինչքան էլ ասում ենք, չի կրթում, միևնույն ժամանակ նաև կրթում է, որովհետև այն փոքր հասակից, երբ որ հիմա այնպես չի, որ կարող ենք փակել, արգելել երեխան, այդ նույնիսկ հեռախոսներով իրեն կարող են ամեն ինչ դիտել, նայել, իսկ երբ որ լավն են տեսնում, ուզում են այդպեսին լինել։ Այ մի ժամանակ գուցե հիմա էլ ես չգիտեմ, կան ավելի ցածրորակ կատագերգություններ կամ չգիտեմ հումորային տեսարաններ, այ փոքր երեխաները դրանից շատ են կրկնօրինակում, որը ինձ համար անընդունելի է։ Զարուհի, ինչպես եք հաղթահարում տխրությունը, երբ տխուր եք լինում, կամ մեկը, որը ձեզ օգնում է, բարձրացնում է ձեր տրամադրությունը, թե այդ զգացողությունը հաղթահարում եք ինքնուրույն։ Գիտեք ինչ, ես չեմ ամաչում ասել, որ երբ որ տխրում եմ, արցունքները իրան-իրան գնում են, դրանից գուցե մաքրվում է ինչ-որ բան, զավակներս այն, որ գալիս են, մի հատ էսպես գրկում են, փաթաթվում են, ամեն ինչ մոռանում ես, բայց նաև ուրիշ բան կարող եմ ասել, երբ որ զավակներս տանը չեն, ես շուն ունեմ, ինքը մի հատ հրաշք է, չեք պատկերացնում, երբ որ տխրում եմ, զգում է ինքը, գալիս է, գլուխը դնում է այսպես ծնկներից ու նայում է ինձ, ու այնպիսի հայացքով է նայում, որ սկսում ես ծիծաղել, ինքը հրաշք է։ Ունեք խաղաղության գոտի, որտեղ մեկնում եք կամ հայտնվում եք, երբ տխրության զգացողություններն են պատմում։ Իմ ծանրաբեռնվածության սահմաններում ես այդպիսի գոտի չունեմ, բայց ունեմ մեկ ուրիշ հոբի ասեմ, հաճախ եմ սիրում մեկնել արշավների, իսկ դա այնքան մեծ բավականություն է, որ ես մոռանում եմ, որ աշխարհում տխրություն գոյություն ունի։ Դուք պատկերացրեք, եւ մենք թատրոնի կոլեկտիվով շատ հաճախ ենք արշավների մեկնում, երբ որ ենթադրենք Քոբայրի այդ վանական համալիրն եք բարձրանում, դուք չեք պատկերացնի ինչ վեհություն, ինչ զգացողություն, ամեն ինչ անցնում է։ Մեր Հայաստան աշխարհը հրաշք վայրեր այնքան շատ ունի և չճանաչված վայրեր։ Ասում ես, ոնց Հայաստանում այսպիսի տեղ կար, ու մենք չգիտեինք։ Եվ ինչքան այդ ժամանակ կարճ է թվում կյանքը, որ դու չես հասցնի բոլոր այդ հրաշք վայրերում լինել։ Թելադրեք ինձ բաղադրիչներ, որոնցից կարելի է երջանկություն ստանալ։ Գիտեք, երջանկությունը այնքան փխրուն հասկացողություն է, որ կարող ես մի փոքր բանից անգամ երջանիկ լինել։ Երբ որ երկար տարիներ մեկին չես տեսել ու կարոտած ես, հանկարծ տեսնում ես, դա էլ է երջանկություն։ Այ երբ որ առավոտյան աչքերդ բացում ես ու դու ողջ ես, դա էլ է երջանկություն։ Ու փառք ես տալիս տիրոջը, որ մեկ օր էլ բացվեց քեզ համար։ Երջանկություն է, երբ որ տեսնում ես զավակներիդ ձեռքբերումները։ Առաջին անգամ, երբ տեսա առաջնեկիս նվագելը 8 տարեկանում դաշնամուրի վրա, երջանկության արցունքներ հոսեցին, հետո նույն զգացողությունը մյուս զավակիս մոտ, իսկ երբ որ 4 տարեկան աղջիկը զբեմում տեսա պարելուց, ես ու հայրը սկսեցինք լաց լինել, դա էլ էր երջանկություն։ Այս կյանքում այնքան շատ կա, ուղղակի պետք է տեսնել երջանկության հատիկը դրա մեջ։ Այ երբ որ առաջին անգամ բեմ բարձրացա, ես արդեն որպես պրոֆեսիոնալ դերասանուհի, այս սիրտս երջանկությունից պայթում էր, դա էլ է երջանկություն։ Երբ որ առաջին անգամ զգացի երեխայիս խաղը իմ գրկում, դեռ չծնված, դա գիտեք ինչ երջանկություն է։ Ուղղակի պետք է կյանքում տեսնել այդ երջանկության հատիկները, հետո դրանք դառնում են մի ամբողջ շղթա, և պարզում է մարդը ապրել է
մեծ երջանիկ կյանք։ Հիմա երջանիկ եք։ Իհարկե։ Երջանիկ եմ, որ իմ երկրում եմ, իմ հողի վրա եմ, իմ սիրած աշխատանքը ունեմ, լավ ընտանիքը ունեմ, զավակներ ունեմ, որոնք ինձ թևուտի կունք են, որոնք ինձ երջանկություն են պարգևում, լավ ընկերներ ունեմ, լավ մայր ունեմ, եղբայրներ, լավ հարսներ, եղբորս կանայք, իրենց երեխան, ամեն տեղ երջանկություն կա, ամեն տեղ, այ հիմա երբ որ ես այսպես հաղորդմանը նստած եմ, էլի երջանիկ եմ, որովհետև այնքան դրական լիցքեր եմ ստանում ձեզնից։ Դա փոխադարձը։ Շնորհակալ եմ։ Ո՞նց կարելի մարդը չտեսնել, չզգալ այդ երջանկության հատիկները։ Հասարակ մի բան, այ երբ որ ընդմիջում է լինում ներկայացման փորձերից, փորձերին ընդմիջում է, մենք ընկերներով նստում ենք, թե ենք խմում կամ չգիտեմ, մի բաժակ ջուր ենք խմում, դա էլ է երջանկություն, որտեղ դու այդ հնարավորություն ունեցար այսօր այդ ընկերոջդ հետ նստել փոքրիկ սեղանի շուրջ։ Պետք է տեսնել այդ երջանկությունը։ Այ մի հատ աղավնին, որ թռչում է, որ նայում եք նրա թռիչքին, դա էլ է երջանկություն։ Մեր կյանքը շատ գեղեցիկ ու պայծառ կլիներ, եթե մեր շուրջ ձեր նման լավատես եւ դրական մարդիկ շատ լինեին։ Չգիտեմ, ես վատնել եմ տեսնում մեր կյանքում, բայց այդ վատը ես նոր ասացի, որ վատերով չի կյանքը առաջ գնում, միայն լավերով։ Այ երբ որ նայում եք դարերի պատմությունը, միայն լավ մարդկանց գործերն են, չէ՞, եկել մեզ հասել, ու լավ գործերը, հրաշք գործերը։ Ինչի համար եք ափսոսում։ Գիտեք, գուցե ժամանակին չխաղացած դերերի համար, բայց դա էլ ափսոսանք չէ, հետո կխաղամ, ուրիշ դերեր կխաղամ։ Ափսոսալու, ուղղակի ափսոսում եմ, որ իմ շրջապատից շատ հրաշք մարդիկ են պակասում, ափսոսում եմ, որ երկրի քաղաքական էլիտան չի տանում դեպի ծաղկունք երկիրը, որովհետև ես զավակներ եմ ունեցել իմ երկրի համար, ոչ թե այլ երկրի համար, եւ ուզում եմ, որ զավակներս մեր երկրում ապրեն լիարժեք կյանքով, երջանիկ կյանքով, խաղաղ երկնքի տակ։ Ափսոսում եմ, որ ունենալով այսպիսի հրաշք երիտասարդություն, պակասում են մեր երիտասարդները դաժան իրականության հետևանքով, եւ դրանից շատ ընտանիքներ հույս, հավատ, սեր են կորցնում։ Իսկ առանց հույս, հավատ եւ սիրո ապրելը շատ բարդ է։ Դրա համար եմ ափսոսում այն հրաշք սերունդը, որ կոտորվեց։ Դրա համար եմ ափսոսում։ Զարուհի, որ պոետին եք սիրում։ Օ՜, դրանք շատ են, դրանք շատ-շատ են։ Պոեզիան իսկապես լցնում, հետաքրքիր է դարձնում մեր կյանքը։ Հետո շատ խոր իմաստ կա պոեզիայում թաքնված։ Ես գիտեմ, որ դուք շատ գեղեցիկ կարդում եք, և ձեզ մի խնդրանք ունեմ, մի քառատող ընթերցել հայ պերսոնայի այս պահին նկարահանող խմբի համար գուցե։ Սերը գոյության հանճարն է միակ։ Սիրո հակառակը ամենևին էլ չսիրելը չէ, մահն է պարզապես։ Երբ սիրում ենք, ուրեմն կանք։ Ես վախենում եմ սեր բառն ասելուց, նախազգում եմ, որ սիրուց անդին ամայություն է։ Ես վախենում եմ, որ սերն աշխարում բառ լինի միայն, որ ես ճաշակեմ այդ բառը ու քաղցած մնամ։ Ու ես ինքս ինձ օգնում եմ հիմա, որ այս աշխարում պահպանեմ սերը, որ ամենքինն է և իմն է միայն։ Եվ դա համարյա այն միակ բանն է, որ իմն է միայն։ Արիսա Կիրակոսյան։ Շատ գեղեցիկ էր։ Շնորհակալ եմ։ Անչափ շնորհակալ եմ
գեղեցիկ, խորը, անկեղծ, բարի զրույցի համար։ Ես եմ շնորհակալ այս գեղեցիկ մտնոլորտի համար, այս դրական լիցքերի համար, որ ձեր ամբողջ նկարահանող խմբից ես ստանում եմ։ Աստված օրհնից այս լիքը հաջողություններ, երկար ճանապարհ։ Շնորհակալ եմ։ Սիրով։ Ձեզ հետ Հայ Պարսոնանը կհանդիպենք։